ջան, շատ լավ նշեցիք, ՔՊ-ի չաթին եմ գրել, իսկ ՔՊ կուսակցականները բոլորը գիտեն, որ առանց գրելու էլ վարչապետը երբ գալիս է Շիրակի մարզ կամ ինչ-որ տեղ, իրենք գալիս աջակցում են վարչապետին ու խնդրեմ, որպեսզի այսօրվա օրը չխառնենք։ Պլյուս մինուսը, պլյուս մինուսը, ներկա բացակա։ Չխառնենք, ես 4 տարի կազմակերպում եմ դեկտեմբերի 7-ի միջոցառումը որպես մարզպետի խորհրդական, ու այսօր էլ բացառություն չէ իմ համար, ես այսօր կազմակերպում եմ հիշատակի օրը դեկտեմբերի 7-ի։ Շնորհակալություն։ Քիչ առաջ հոգևորականը, ներողություն եմ խնդրում, ասում էր, որ կարծես թե կրկին այդ ցնցումների մեջ լինի։ Ստացվում է, որ եկեղեցին գրոհում է, ասում էր, այսքան տարվա հոգևորական է եւ չի տեսել այսպիսի ուժայինների գրոհ եկեղեցի։ Ուժայինների գրոհ չգիտեմ, ուժայինների գրոհ չի, վարչապետը գալու է, ուժեղացված ծառայություն է, միշտ եղել է, այս շատ նորմալ է։ Դուք կարող եք մի օրինակ ցույց տալ Գյումրու եկեղեցուն, որ այսպիսի իրավիճակ է եղել։ Մի օրինակ ցույց կտաք։ Օրինակ չեմ ուզում ասեմ, բայց էլի կրկնում եմ, ամեն տարի դեկտեմբերի 7-ին մեր մոտ նմանատիպ միջոցառում է եղել, այսօր ձեզ էլ կխնդրեմ հիշատակի օրը չվերածել այլ բանի, արգելի։ Իսկ իմացաք քանի հոգի են գալու։ Ես չեմ մանիպուլացնում, խնդրում եմ։ Ներողություն, իսկ դուք իմացաք քանիսն են գալու։ Դուք իմացաք քանիսն են գալու։ Պլյուս մինուս, ներողություն, ներողություն, պլյուս մինուսը ինչ ցույց տվեց, քանի հոգի են գալու Գյումրուց։ Քանի հոգի է գալու։ Գյումրուց։ Ես նկատի չունեմ շրջիկ խումբը։ Ու ասեմ, որ չեմ էլ ափսոսում, ինչ արել ենք, ինչ արել ենք, ինչ արել ենք, լավ ենք արել, մեր համար այսօր սգի օր է, ձեր համար հասկանում եմ, որ ինչ որ դիվիդենտն է շահելու։